Մովսես Օրենացու հայոց պատմության մեջ պահպանվել է քաջության եւ աշխարակարության շատ ուշագրավ մի բանաձև՝ քաջերի սահմանը իրենց զենքն է։ Վերջին 200-ամյակների ընթացքում հնագիտական տեղումների արդյունքում առաջավոր Ասիայի մի շարք հնավայրերից հայտնաբերվեցին զենքեր, որոնց ձուլման կաղապարները կամ նրանց նմանակները հայտնաբերվում էին հայկական լեռնաշխարից եւ երկար ժամանակ բաց են մնում հարցադրումը. Ինչու են հայկական լեռնաշխարից այդքան հեռու գտնվող հնավայրերում հայտնաբերվում զենքեր, որոնց ձուլման կաղապարները գտնվում են հայկական լեռնաշխարից։ Կյանքում ամեն մի իրադարձություն ունենում է իր նշանակությունն ու հետագա ճակատագիրը, այդպես էլ ժողովրդների պատմության մեջ։ Սակայն միշտ չի, որ ամեն մի իրադարձություն ունենում է իրեն արժանի ճակատագիր և գնահատական։ Լինում են շատ դեպքեր, երբ դրանց մասին հիշատակությունները կորչում են անհետ, լինում են դեպքեր, երբ դրանք գրի են առնվում, սակայն հետագայում են հիշատակարանները կործանվում և չեն պահպանվում։ Լինում են նաև դեպքեր, երբ նրանց մասին գրված հիշատակարանները հայտնաբերվում են, ընթերցվում են, վերծանվում, սակայն սխալ են մեկնաբանվում։ Դրանցից մեկն է հուտիական աշխարակալություն անունով հայտնի իրադարձությունների մի շարքը, որը առաջավոր Ասիայի հնագույն պատմության մեջ զբաղեցնում է մի ամբողջ 100-ամյակ։ Հին Արևելքի պատմության ամեն մի ձեռնարկում կարելի է գտնել ակադական աշխարակալության և նրան կործանող կուտիների մասին տեղեկություններ, ովքեր էին այդ կուտիները և ինչի համար նրան կործանեցին ակադական աշխարակալությունը։ Քրիստոսից առաջ 24-րդ դարում ստեղծվեց ակադական աշխարակալությունը, որը զբաղեցնում էր միջագետի կենտրոնական շրջանը։ Դա պատմության մեջ առաջին բռնակալությունն էր, որի արդյունքում ստեղծվեց մինչ այդ աննախադեպ միտերություն, որն ընդգրկեց միջագետքը և որոշ հարակից շրջաններ։ Տերության հիմնադրի Սարգոն ակադացու մահվանից հետո կրկին ակադական պետությունը հզորացավ նրա թոռան Նարամսուենի օրոք, որը չբավարարվելով իր նախնիների աշխարհի 4 կողմերի արքատիտղոսով, իրեն վերագրեց տիեզերքի արքատիտղոսը և կատարեց նաև պատմության մեջ աննախադեպ մի բան, լինելով առաջինը պատմության մեջ, մահկանացու արքան իրեն հռչակեց Աստված։ Իր հեռահար արշավանքների ընթացքում Նարամսուենը եղավ նաև հայկական դեռնաշխարհի մատույցներում։ Մասնավորապես նրանից պահպանված մի քանի արձանագրություններ հիշատակում են դեպի Արմանի թագավորությունը կատարած նրա արշավանքի մասին, և այդ մասին է վկայում նաև Դիարբեկիրի շրջանից գտնված նրա կոթողը։ Հետաքրքիր է, որ Արմանի երկրի նվաճման մասին իր արձանագրություններում նա գրում է, որ մարդու արարումից ի վեր ոչ ոք չի կարողացել նվաճել Արմանի երկիրը, և դա կարողացել է, դա հաջողվել է միայն իրեն։ Այնուհետև հետաքրքիր է, որ հայկական լեռնաշխարհի 17 երկրներ, որոնք ըստ երևույթին նահանգներն էին հայկական լեռնաշխարհի, միավորվեցին և միացյալ դաշինքով սկսեցին պայքարել միջագետյան բռնակալի դեմ, և 17 երկրների ղեկավարումը ստանձնեց նրանցից մեկը, որը ամենահարավային էր, հայտնի է միջագետյան աղբյուրներում որպես Կուտի կամ Կուտիում կամ Գուտիում նահանգ երկիր, որը համապատասխանում է մեծ հայքի Կորդուկ կորդված աշխարհ նահանգի տարածքին։ Երկրների միացյալ ուժերի զորքերը չափազանց մեծ հաջողություններ արձանագրեցին, և այդ մասին վկայում են միջագետյան արձանագրությունները։ Միջագետյան 3 բանակներ, որոնք թվականակներն էին 120, 90 և 60 000, 3 հոշոր պարտություններ կրեցին, և նույնիսկ հետագա մի արձանագրության համաձայն ոչ մի զինվոր ոչ չվերադարձավ այդ տարածքներից։ Այսինքն կուտիական դաշինքը 17 երկրների հայկական լեռնաշխարհի 17 երկրների դաշինքը, որ հայտնի էր կուտիների անունով, միակ ուժն էր, որ կարողացավ ընդդիմանալ միջագետքյան բռնակալը։ Երբ Նարամսուենը փորձեց
գրավել շումերների գլխավոր սրբազան քաղաքը, Նիպուր քաղաքը եւ ոչնչացնելով նրանց գերագույն աստծո տաճարները այնտեղ հաստատել իր անձի պաշտամունքը, շումերական քաղաքությունը օգնության խնդրանքով դիմեց հայկական լեռնաշխարհ եւ հայկական լեռնաշխարհի 17 երկրների դաշինքի ուժերը հուտիական զորքերի առաջնորդությամբ շարժվեցին դեպի միջագետ եւ ինքնակոչ աստվածը մահկանացու Նարամսոյանը գործանեց։ Նարամսոյանի տապալումից հետո կուտիական զորքերը իրենց իշխանությունը տարածեցին մինչև Պարսի ծովս։ Կուտիական աշխարակալությունը, որը տևեց շուրջ 100 ամյակ, իր սահմանների մեջ ընդգրկում էր հարավում մինչև Պարսի ծովս ընկած շրջանը, արևելքում Իրանի հարավարևմտյան շրջանները, Էլամ երկրամասը, արևմուտքում հասնում էր մինչև միջերկրական ծով, իսկ հյուսիսում ընդգրկում էր հայկական լեռնաշխարհը։ Ամենահյուսիսային շրջանը, որ արձանագրություններում վկայված է, դա երզնկայի շրջանի ոսկու հանքերն էին, այսինքն հյուսիս արևմտյան Հայաստանը։ Չափազանց ուշագրավ կառավարման համակարգի գոյություն ունեցել կուտիական աշխարակալությունը։ 17 երկրների դաշինքի ղեկավարները ստեղծեցին մեկ համադաշնություն, եւ նրանցից մեկը որոշակի ժամկետը մեկ ընտրվում էր բոլորի գերիշխան։ Հետաքրքիր է, որ ընտրության ժամկետները կրկնվում են, կան նաեւ կրկնվող անուններ կուտիական տիրակալների ցանկում։ Այդ տիրակալներից 21-ի անունը պահպանվել է մեզ միջագետյան սեպագիր արձանագրություններում և մենք այսօր ունենք նրանց անունները իրենց իշխանության գահաժամկետներով։ Կառավարման այս ձևը հետագայում հայկական լեռնաշխարհից պետք է հնդեվրոպական ժողովուրդների արտագաղթի հետ պետք է հեռանար և մենք գտնում ենք նաև Հին Հունաստանում արքունքների կառավարման տեսքով և դրա ակունքները մենք տեսնում ենք արդեն արձանագրված Քրիստոսից առաջ 23-22-րդ դարերում հայկական լեռնաշխարհում։ Չափազանց հետաքրքիր է, որ այստեղ մեր լեռնաշխարհից արշաված զորքերը իրենք իրականացրեցին յուրօրինակ ազատագրական առաքելություն, և պատմության մեջ սա այն հազվադեպ դեպքերից մեկն է, երբ մի ժողովրդի տիրապետության տակ սկսվում է մեկ այլ ժողովրդի վերածնում։ Հայտնի է, որ շումերական վերածնունդը սկսեց հենց 22-րդ դարում և հատկապես միջագետյան կառավարիչ Գուդեայի օրոք, որը ըստ սեպագիր աղբյուրների ընտրվել է միջագետի ժողովրդի միջից, այսինքն կուտիական հայկական լեռնաշխարհի իշխանությունները ոչ միայն իրենց կառավարման համակարգի հիմքում էին դրել ընտրության սկզբունքը, այլև իրենց տիրապետության տակ գտնվող միջագետքում ևս կառավարիչը նշանակում էին ընտրությամբ, և միջագետյան արձանագրությունների համաձայն միջագետքի կառավարիչ Գուդեան ընտրվել է 216,000 մարդու կողմից։ Այն ժամանակների համար սա չափազանց մեծ թիվ էր։ Այն, որ հայկական լեռնաշխարհի 17 երկրների դաշինքը որոշակիորեն գնացել էր ազատագրական առաքելությամբ, դա երևում է կուտիական աշխարակալության պատմության վերջին դրվագից։ Մոտավորապես Քրիստոսից առաջ 2109 թվականին, երբ շումերական Ուրուկ քաղաքում սկսվեց շարժում, որի նպատակն էր վերականգնել շումերական թագավորությունը, հենց առաջին իսկ բախումից հետո հայկական լեռնաշխարհի զորքերը հետ քաշվեցին։ Չնայած նրան, որ նույն ժամանակաշրջանի միջագետյան արձանագրությունները վկայում են, որ հայկական լեռնաշխարհը շարունակում էր մնալ տարածաշրջանի գեր հզոր ուժերից մեկը, եթե ոչ ամենահզորը։ Այսինքն տեղադրում մեր լեռնաշխարհից գնացած զորքերը, որոնք ունեին առաքելություն միջագետք ազատագրել ակադական սեմական բռնակալության ներկայացուցիչ Նարամսուենի տիրապետությունից, նրանք կատարեցին իրենց ազատագրական առաքելությունը և իրենք չդարձան բռնակալներ։ Սա համաշխարհային պատմության մեջ այն հազվադեպ դեպքերից մեկն է, երբ ազատագրական առաքելություն կատարողը ձեռք բերելով իշխանություն չի վերածվում բռնակալ։ Կուտիական աշխարակալության մեկնակետի վերաբերյալ ժամանակին գիտության մեջ կային բազմաթիվ կարծիքներ, մասնավորապես փորձ էր արվել կուտիական արշավանքների սկզբնակետը տեղադրել իրանական սարահարթի տարբեր վայրերում,
եւ դրա հետեւանքով է որ հայոց պատմությունից օտարվել էր այս կարևորագույն ժամանակաշրջանը, որը մեր պատմության մեջ փաստորեն առաջին դարաշրջանն է աշխարհակալական որակի։ Տիգրան Մեծի կայսրությունից շուրջ 2000 տարի առաջ մեր երկիրը, մեր նախնիները ունեցել են մեկ այլ աշխարհակալություն, որը իր տարածքային սահմաններով չի զիջել Տիգրան Մեծի աշխարհակալությանը, իսկ տևողությամբ գերազանցել է մի քանի անգամ, տևելով շուրջ 1 դար։ Հուտիական աշխարհակալության առեղծվածի պարզաբանումը բերում է հայոց պատմությանը մի շարք լուսաբանումներ։ Բացի հենց հուտիական աշխարհակալության դրվագի պարզաբանումից, Քրիստոսից առաջ 23-22-րդ դարերի մեր պատմության մութ էջերը լրացնելուց, այն ունի մի քանի կարևոր նշանակություն ևս։ Մասնավորապես պարզ է դառնում, որ հայկական լեռնաշխարհի հնագույն անվանումներից մեկը եղել է Ուտի կամ Գուտի ձևը, այսինքն այս անվանումը նույնպիսի համարժեք է եղել Նաիրիին, Ուրարտուին, ինչպես Արմենիա անվանումը, ինչպես Հայկ Հայաստան անվանումը։ Դրա համար կան բազմաթիվ փաստեր։ Մասնավորապես Վանի թագավորության Ուրարտուի ժամանակաշրջանում մի շարք արձանագրություններում, ասորեստանյան արձանագրություններում Վանի թագավորությունը հենց կոչվում է Կուտիական երկիր, իսկ մեր երկրի զորքերը կոչվում են Կուտիական զորքեր։ Սա շատ կարևոր մի լրացում է։ Բացի այդ, հետ ուրարտական ժամանակաշրջանում Վանի թագավորությունից հետո, ուրեմն 6-րդ դարի իրադարձությունները, որոնք վերաբերում են Տիգրան Երվանդյանին, նույնպես սրբագրվում և ճշգրտվում են։ Հայկական և հունական աղբյուրներից հայտնի է, որ Աքեմենյան աշխարհակալության ստեղծող Կյուրոս Մեծը իր գլխավոր դաշնակից է ունեցել Տիգրան Երվանդյանը։ Այդ մասին որոշակյորեն գրում է և Խորենացին, այդ մասին վկայում են հունական աղբյուրները, մասնավորապես Քսենոֆոնն է այդ մասին վկայում Կյուրոպեդիա աշխատության մեջ, և անհասկանալի էր մնում երկար ժամանակ, ինչու համար ժամանակակից աղբյուրներում, սեպագիր աղբյուրներում Հայաստանը չի հիշատակվում որպես Կյուրոսի դաշնակից։ Այս առեղծվածը ևս լուծվեց Կուտիական խնդրի պարզաբանումով։ Բանն այն է, որ Աքեմենյան Պարսկաստանից մեզ հասած սեպագիր արձանագրություններում, մի շարք արձանագրություններում հիշատակվում է, որ Կյուրոսի գլխավոր դաշնակիցը Կուտիումի արքան էր, որը նրա փոխարքան էր, և 538 թվականին հենց նա էր, որ նվաճեց Բաբելոնը և հռչակվեց Աքեմենյան տերության երկրորդ տիրակալը, փող կայսրը։ Այսինքն Տիգրան Երվանդյանը, որի մասին Խորենացին խոսում է Տիգրան Մեծ կոչելով, իսկապես եղել է այն հզոր տիրակալը, Աքեմենյան տերության երկրորդ դեմքը և արևմտյան փող կայսրը, որը իշխել է միջերկրական ծովի մերձափնյա շրջաններին և նրա օրոք և զարգացած եղել նավագնացությունը և բազմաթիվ ուրիշ փաստեր, որոնց մասին Խորենացին նշում է Տիգրան Մեծ Երվանդյանին վկայակոչելով, և տվյալ դեպքում Խորենացին չի շփոթել Տիգրան Երվանդյանին Տիգրան երկրորդ Մեծի հետ։ Կարևոր լուսաբանումներից մեկը վերաբերում է համաշխարհային ջրհեղեղի վերաբերյալ պատմություններին։ Հայտնի է, որ միջագետքյան ավանդազրույցի համաձայն ջրհեղեղից փրկվող տապանը, անկախ նրանից տապանը Նոյան տապան էր կոչվում, Զիուսուդրայի, թե Քսիսուտրոսի, թե մեկ այլ անունով, կանգ է առել Հայաստանի լեռներում, և միջագետքյան որոշ աղբյուրներում նշվում էր, որ դրանք կորդված լեռներն են։ Իսկ Կորդուքի անվանումը, ինչպես նշեցինք, հնագույն միջագետքյան աղբյուրներում հայտնի է Կուտի կամ Գուտի ձևով։ Հետագայում արամեական աղբյուրներում Կորդուքը կամ Կուտի Գուտի երկիրը հիշատակվում է Գուտի հենց ձևով, որից արաբները փոխառում են անվանումը, և նրանց մոտ կոչվում է տարածքը Ջուդի, և Ղուրանում, որտեղ պատմվում է նաև համաշխարհային ջրհեղեղի մասին պատմությունը, ջրհեղեղի փրկության վայրը կոչվում է Ջուդի լեռ, Ջեբել Ջուդին, և սա փաստորեն կորդված Արարատ
լերան հետ է կապվում, այսինքն կորդուկ անունը իր պուտի տարբերակով շարունակում է գործածվել նաև միջնադարում և արաբական աղբյուրներում, մասնավորապես Ղուրանում տեղ է գտնում Ջուդի ձևով։ Հայոց պատմության մեկ այլ հետաքրքիր դրվագի պարզաբանում է վերում հուտիական առեղծվածի լուսաբանումը։ Խոսքը վերաբերում է Հայկ և Վել վիպասքին։ Հայտնի է, որ բավականին բազմաշերտ մի վիպասք է Հայկ և Վելը, որում արտահայտված են միջագետ հայկական լեռնաշխարհ առնչությունները, նաև հնագույն հակադրությունը։ Կարելի է ցույց տալ ժամանակագրական մի քանի շերտ, որոնցից մեկը որոշակիորեն կարող է կապվել հենց կուտիական դարաշրջանի հետ։ Մասնավորապես հայտնի է, որ Հայկ Նահապետը պայքարեց միջագետքյան բռնակալ Բել Նեբրովթի դեմ, որը ձգտում էր հասնել համաշխարհային տիրապետության և գրավել նաև Աստծո տեղ, այսինքն հաստատվել Աստծո գահին։ Եվ այս առումով Բելի պատմական նախատիպը լավագույնս համապատասխանում է հենց Նարամսուենին։ Ինչպես քիչ առաջ նշեցինք, Նարամսուենը առաջինն էր պատմության մեջ, առաջին մահկանացու արքան էր, որը վերացրեց աստվածների պաշտամունքը և իր անձի պաշտամունքը հաստատեց նրանց փոխարեն։ Այսինքն Հայկ և Վել վիպասքի ժամանակագրական շերտերից մեկը շատ մեծ հավանականությամբ կարող է լինել Քրիստոսից առաջ 23-22-րդ դարերի այս պատմական ժամանակաշրջանը։ Ամփոփելով ասվածը տեսնում ենք, որ կուտիական առեղծվածի պարզաբանումը բերում է մեր պատմության մի շարք մութ անհայտ էջերի լուսաբանության։ Մասնավորապես վերականգնվում և իր տեղն է գրավում փառավոր մի դարաշրջան, դարաշրջան մի աշխարհակալության, որը ստեղծվեց պատմության մեջ առաջին բռնակալությունը կործանող ազատարարների կողմից։ Դա աշխարհակալություն էր Տիգրան Մեծից շուրջ 2000 տարի առաջ, դա բարեպաշտ արքաների աշխարհակալություն էր։ Մովսես Խորենացու հայոց պատմության մեջ պահպանվել է քաջության և աշխարհակալության շատ ուշագրավ մի բանաձև՝ քաջերի սահմանը իրենց զենքն է։ Վերջին 200-ամյակների ընթացքում հնագիտական պեղումների արդյունքում առաջավոր Ասիայի մի շարք հնավայրերից հայտնաբերվեցին զենքեր, որոնց ձուլման գաղապարները կամ նրանց նմանակները հայտնաբերվում էին հայկական լեռնաշխարհից, և երկար ժամանակ բաց էր մնում հարցադրումը. ինչու են հայկական լեռնաշխարհից այդքան հեռու գտնվող հնավայրերում հայտնաբերվում զենքեր, որոնց ձուլման գաղապարները գտնվում են հայկական լեռնաշխարհից։ Կուտիական աշխարհակալության առեղծվածի պարզաբանումը տվեց նաև այս հարցադրման պատասխանը։ Հայկական լեռնաշխարհից չափազանց մեծ հեռավորությամբ գտնվում էին զենքեր, որոնց ձուլման գաղապարները այստեղ են Հայաստանում, քանի որ հենց այստեղից Հայաստանից էին գնացել այդ զենքերը կրող քաջերը, այսինքն վերադառնում ենք նորից խորենացիական բնորոշմանը, որովհետև քաջերի սահմանը իրենց։